դեմ հոմոֆոբիային։ Անցյալ դարում սովետական մեծագույն դերասանուհի Ռաֆայել Ռանևսկայան կուսակցական ժողովի ժամանակ, երբ որ քննարկվում էր գեյ դերասանի պահվածքը, ասաց հետևյալը. Каждый имеет право распоряжаться своей жопой так, как он считает нужным. Лично я свою поднимаю и несу домой. На инкассе, сам мекер дарне. Еще с ним вот. Хоштангум не ревал маркаин для бельмунка востикану цунерим. А ну иногда мегадранг не дата хазу цунум. А ну иногда дата вычернерим дата ранум. Каяснумен ев ираканаснумен хомофобнерим. Որոնց հայս լենգով ասում են մեկ այլ բառով, որը չգիտեմ ինչի ոմանք համեմատում են LGBT ներկայացուցիչների հետ։ Ես դեմ եմ հոմոֆոբիային։ Ես չեմ հասկանում, ինչպես կարելի է դատել մարդուն սեռական կողմնորոշման պատճառով։ Ես չեմ հասկանում, ինչպես կարելի է խոսել հանդուրժողականության մասին և միաժամանակ լինել հոմոֆոբ։ Ինձ համար անընդունելի են մարդիկ, քաղաքացիները, իրավապաշտպանները, քաղաքական գործիչները, լրագրողները, ովքեր խոսում են հավասարության, մարդու իրավունքների, դեմոկրատիայի մասին, բայց միաժամանակ բացահայտ կանոններից թաքնված տարածում են անհանդուրժողականություն և ատելություն։ Ես դեմ եմ հոմոֆոբիային, որովհետև ընդհանրապես ֆոբիան վախը, այսինքն դա ծնվում է այն ժամանակ, երբ որ մենք անտեղյակ ենք ինչ-որ բանից ու ոչ միայն անտեղյակ ենք, այլ սկսում ենք ենթադրությունները և ուրիշի ազդեցության տակ ընկնել ու սկսել ստեղծել մի պատկեր, որը իրականության չի պատասխանում։ Այս դեպքում, ինչ վերաբերում է հոմոֆոբիային, տարբեր միֆեր, որոնցով լվացվում են ժողովրդի ուղեղը, կապված սեռական կողմնորոշման և կինդրային ինքնության հետ, մարդիկ դարձնում են իրենց, փորձում են դարձնել սեփական գաղապար, որով և սկսում է այդ վախը իրենց մոտ ձևավորվել, իսկ վախերը այս դեպքում խոցում են նաև հենց այն մարդուն, ով որ իր մոտ զարգացնում է հոմոֆոբիան, վնասում է իրեն, վնասում է նրան, որ ուղղված է տվյալ անձի ագրեսիան ու ստեղծում է արդեն այդ անառողջ մթնոլորտի ձևավորումը հասարակության մեջ։ Ուրեմն, նաև չնայած տարբեր ուսումնասիրություններ կա, բայց որոշ դեպքերում ակնհայտ է դառնում, որ մարդիկ, ովքեր ուզում են ինչ-որ բան թաքցնեն, իրանք սկսում են այդ նույն երևույթի դեմ պայքարել։ Այստեղ խոսքս նրա մասին է, թե ովքեր են հոմոֆոբները, դրա մասին պիտի լավ մտածենք ու հասկանանք, ինչ պատճառով են մարդիկ նաև դառնում հոմոֆոբ, որը միանշանակ չի, բայց այսինքն հնարավոր ձևերից մեկը, օրինակ կարող եմ բերել, երբ որ մեկը փորձում է արդարանալ ու ինչ-որ մեկի մոտ ասի, եկեք գնանք, սրան ծեծենք, նրան ծեծենք, իրանք սխալեն, իրանց պետք է միշտ ճնշել, վարել և այլն, ու մյուսների մոտ կարող է կարծիք ստեղծվի, որ ահեն, եթե ինքը մի բանի դեմ է, ուրեմն ինքը չի կարող լինել այդ խմբի անդամներից մեկը, և դա շատ կասկածելի է, փորձը ցույց է տալիս, որ նաև դա մարդիկ կարող են անել, որպեսզի իրանց վրայից չակերտավոր ասեմ, քերեն, որպեսզի չպիտակավորվեն։ Ու ընդհանրապես այն երկրները, որոնք որտեղ մարդ իրավունքները պաշտպանված են, որտեղ ատելության քարոզները, ատելության կոչերը արգելում են օրենքով, որտեղ հասարակությունը ավելի առողջ է զարգանում, ագրեսիան ավելի քիչ է, ագրեսիայից փոխ հիվանդությունները բնականաբար ավելի նվազում են։ Ու իմ կոչն է, որպեսզի ապրել առանց ատելության, առանց վախերի, արհեստական վախերի, որոնք մենք ստեղծում ենք առանց պատճառի կամ ենթարկում ենք ինչ-որ հոսանքների, որոնք փորձում են մեզ սևեռել մի հարցի շուրջ, որը իրականում այն չի, ինչ-որ իրենք են ներկայացնում, այսինքն, եթե մենք գիտենք ինչ է սեռական կողմնորոշումը և կենդրային ինքնությունը, մենք հասկանում ենք, որ վախենալու ոչ մի բան չկա, ամեն մարդ ապրում է իր կյանքով, նենց ոնց որ իրեն տրված է։
հետևաբար կարելի նաև իմանալ ու հասկանալ ու մեկ օրինակ է բերեմ, եթե ես չգիտեմ մութ սենյակում ոնց են տասարված սեղաններն ու աթոռները, ես կվախենամ այդ սենյակ մտնել, որովհետև կմտածեմ, որ ոտքս մի բանի կգտնի և ես ներքև կգնեմ, իսկ երբ որ ես գիտեմ այդ մութ սենյակում սեղաններն ու աթոռները ոնց են տասարված, ես կարող եմ հանգիստ մտնել ու դուրս գալ, հետևաբար վախեր չունեմ, վերացրեք ձեր վախերը իմանալով այդ ամեն ինչի մասին։ Ես դեմ եմ հոմոֆոբիային, որովհետև մարդը ինձ համար կարևոր է իր արժեքներով, քան թե որևիցե կոնկրետ հատկանիշով։ Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի այս հասարակությունում ապրել առանց խտրականության, խտրականությունից զերծ միջավայրում, և ոչ ոք իրավունք չունի նսեմացնել դիմացինի արժանապատվությունը։ Ես դեմ եմ հոմոֆոբիային, որովհետև իմ կարծիքով բոլոր մարդիկ ծնվում են հավասար, և բոլորս ունենք մեր անձնական կյանքը տնօրինելու իրավունք։ Я против гомофобии. Саша Делеменчук, Центр гражданских свобод, Коалиция в защиту фундаментальных прав, Киев, Украина. А сейчас я вам объясню, почему я против гомофобии. У меня есть один любимый актер, я думаю, у многих из вас это любимый актер, Морган Фриман. Вот он любит говорить, что он не любит слово гомофобия, потому что фобия – это когда ты чего-то боишься. Например, высоты. А гомофобия – это не про боязнь, это про то, что ты просто ведешь себя как гад. Осуждая людей за то, кого они любят, осуждая людей за то, кем они рождаются, осуждая людей за то, что они люди и хотят быть счастливыми, ты не можешь быть никем другим, кроме как гадом. Поэтому, дружочек, мы против гомофобии.